թուլացումներն ուղեկցվելու են համակեցության հստակ կանոնների սահմանմամբ, որոնց չկիրառումը հանգեցնում է համապատասխան տույժերի և տուգանքների։ Եվ ի վերջո մեր գործարար համայնքը կանոնները պահելը պետք է դիտարկի որպես մրցակցային առավելություն, քանի որ պատասխանատու կազմակերպությունը զերծ է մնում պատասխանատվության ենթարկվելուց և իր աշխատակիցների վարակվելուց և արդյունքում գործունեությունը որոշակի ժամանակահատվածում դադարեցնելուց, և որ ամենակարևորն է, արժանանում է հաճախորդների վստահությանը, հիմնականում պատասխանատու հաճախորդների։ Բացի այդ, մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ, այլև հանրային բաց վայրերում դիմակների կրումը։ Կանոն խախտողները տուգանվելու են ոստիկանության կողմից։ Եվ ես ուզում եմ հատուկ շեշտել այս կանոնի մասին, որովհետև իրականում այս թուլացումները մեզանից հավելյալ ջանք են պահանջում, մեզանից հավելյալ ուշադրություն են պահանջում և հավելյալ պատասխանատվություն են պահանջում, որպիսի վարակի տարածման արագությունը հնարավորինս պահպանվի այն չափով, որքանով որ հիմա է, և առողջապահական համակարգը կարողանա սպասարկել բոլոր հիվանդներին, թեթև, միջին և ծանր։ Այնուամենայնիվ նաև ուզում եմ տեղեկացնել, որ դիմակ ասելով դա չի նշանակում, որ պարտադիր երաշխիք դիմակների մասին է խոսքը, պետք է հասկանանք, որ դա կարող է լինել կտորից, այսպես ասած, չգիտեմ, որոշակի հենց տնային պայմաններում ինքնաշեն դիմակներ։